Բարև ձեզ, իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել են գրող հրապարակախոս Լիա Ավետիսյանը։ Շնորհակալություն Կինո Ավետիսյանը հրավերությունը մերժելու համար։ Սիրով միշտ գալիս եմ ձեզ մոտ, ապրեք դուք։ Կինո Ավետիսյան, երեք ձեր ծննդյանօր շնորհավորում եմ։ Օխայ, ապրես, շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Նաև բուրումն ավետ, ոչ միա գեղեցիկ։ Կինո Ավետիսյան, վերջերս լույս տեսավ, դուք վերահրատարակեցիք ջոջաս տունը, մի քիչ կպատմեք այդ պատմությունը, ինչու հանկարծ որոշեցիք այս շրջանում այդ անել։ Ասեմ ինչու, պատահմամբ ստացվեց, պարզապես ուզում էինք նվեր անել մի 10 տարեկան աղջկա, այդ գիրքը նվիրել, պարզվեց, որ չկա։ Ես շատ վախեցա անկեղծ, ասած վախկոտ մարդ չեմ, բայց վախեցա, որովհետև դա կարող էր նշանակել, քանի որ մեր պատմությունը լավ գիտեմ, կարող էր նշանակել, որ ինչ-որ մեկը սրբել է, որ հետո ուրիշ բան հրատարակի, մեջը փոփոխություններով ու մեզ համոզի, որ դա է իսկականը։ Քանի որ ես այդ կիրակի օրերը ռուսալեզու աշխարհասփյուռ հայերին պատմում եմ մեր մասին, հա, մեր պատմության, գրականության, ավանդույթների մասին, ես դիմեցի իրենց, տեսեք ինչքան լավ ստացվեց, աշխարհասփյուռ հայություն, ամեն մեկը մի կոպեկ ստացվեց բավական գումար, որ մենք կարողանանք աշխատել և սրբությամբ վերահրատարակել Հովսեփ Օրբելի 1939 և այնուհետև 1961 թվականներին հրատարակված գրքին։ Ինչու ենք փոխել անունը։ Այդ ուզում էր։ Հա, դա հարցն է, հենց սկզբի չեք հանդիպեցինք։ Գիտես ինչ, իհարկե հրաշք էր, որ այդ գիրքը ընդհանրապես հայ ժողովուրդը ստացել է, ունեցել է, որովհետև 19-րդ դարում Սրվաստյանը, մյուս երախտավորները գրեթե 70 տարի նահանգից նահանգ, գյուղից գյուղ անցել են պատմական Հայաստանի, որպիսի գրի առնեն, գրի առել են։ Այն վատ սարսափելի Ստալինը 1939 թվականին թույլ տվեց Հովսեփ Օրբելին դա մեկտեղեց հենց Սասնա բարբարով և հրատարակեց։ Այնուհետև 61 թվականին կրկնել ենք։ Ուրիշ բան, որ սովետի վատը էն էր, որ անունը դրեցին Սասունցի Դավիթ։ Եթե անկեղծ լինենք, խոսքը ինչի մասին է, գերդաստանը, հրաշքով ստեղծված, հա, արեղծվածային, ուժով ստեղծված, ծնված Սանասարն ու Բաղդասարը զույգը, որոնց շարավիղն են, այլ շարունակվում են իրենք մհերով, արյուծաձև մհերով, հետո ծնվում է Դավիթը, հետո ծնվում է փոքր մհերը։ Դավիթը ոչ մի առավելություն չունի նախորդ կերպարներից, ավելի խիզախ չի, ավելի գեղեցիկ չի, ավելի տղամար չի, առավելություն չունի, 4 ծնկի մեջ ինչ են երրորդը վերցրել, որ անունը Դավիթ լինի, հետո Դավթի աստղը կրող տեսակը, ասի մերներ, հայ վերջը տա, ասի ես մերնա, ոնց որ հիմա այդ ալբանացիններն են անում, հա։ Այստեղ հարամություն կար, ու քանի որ Յոսիֆ Աբգարովիչ Օրբելին ես էլ իրադիմանը կարնա, որ Սարյանի վրձնին է պատկանում, ինքը նախաբանում գրում է, որ այս ձյուցազնավեպը ունի մի քանի անվանում, ընդ որում դա մեծերի տունն է, ջուջանց տունն է, ավակների տունն է, և մենք ասենք Սասնա ծառերը արդեն քաղաքականացված ինչ-որ բան են դարձրել, ինչ է իրավունք չունեն, իրավունք չունեն, չէ, նու իրավունք չունեն, կան սրբություններ, որ չի կարելի ձերտալ մտցնել քաղաքականություն, դա ազգի սեփականություն, դա ոչ մեկը իրավունք չունի խանութի վրա դնի կամ կուսակցության վրա կամ կոշկակարի բուտկայի վրա, ինչևիցեք, ինքան հզոր էին, ինքան
ճաշմարիտ էին, այնքան մաքուր էին ամեն ինչում, որ ջոջերն էին, էլի, ջոջերն էին, որոնք իսկապես իշխում էին Սասունում, որոնք չէին հպատակվում Բաղդադի խալիֆին կամ Մասրա Ամելիքին և իրավունք ունեին այլևս այս վերնագրով, հա, ջոջած տուն հանդես գալու, մինչ տեքստը չենք փոխել, մի ստորակետ չենք փոխել, ինչպես որ կար սրբությամբ վերահրատարակել ենք։ Ցավոք պետք է ասեմ, որ մեր նկարիչները վախենում են մոտենալ։ Հա, դուք չէիք հավանում նաև նկարները, ես հիշում եմ, հա։ Վախենում են, գիտես, անցել եմ թանգարաններով, անցել եմ վերնիսաժներով, վախենում են։ Ինչի՞։ Որովհետև այդ վարպետությունը չունեն այսօր, այսօրվա ուղղությունները բանի նկարչության թույլ են տալիս, որ ավելի հեշտ պրծնեն հարցից, իսկ սա պահանջում է պատրաստություն։ Մեր ընկերը Սերոբ Դարբինյանը, որը ապրում է Հոլանդիայում, իր նկարը ասեց, նվեր եմ տալիս, տպագրեք, և արդեն ուզում ենք դա անենք, հետո ասի, դեր Սերոբի հետ կաշխատենք, իսկ քոչարը մնում է քոչար, այդ դասական դիմանկարը Դավթի և Քուրքիկ Ջալալիի դրեցինք Շապիկին, որը շատ հաջող է, պետք է ասեմ, որ շատ բան էր, գիտեք, երջանիկ նախագիծ էր, որովհետև բոլորը սիրով մոտենում էին այդ հարցին, ինչ է սրբազանը, բոլորը, Քոչարի թանգարանի տնորենը, Սարյանի թանգարանի տնորենը, բոլորը սրտացավ, շատ ջեր մոտեցան, մեր այդ աշխարհասփյուռ ընկերները, մի խոսքով սա եղավ ու Փառք Աստծո։ Այսքան կանացված երկրում մի մաքուր գործ եք սկսել, բնական է մարդկանց մեջ առաջացել է այդ թրթիռը, որ վերջապես գիրքը վերահրատարակվի։ Ապրես, այս այդ խոսքը այդ թրթիռների մասին է, որը անհրաժեշտ է, եթե լինի այդ համազգային ռեզոնանսը, այս հիմար վիճակները չեն ստեղծվի, մենք իրար շուտ կհասկանանք, որտև բոլորս պայծառի ճշտի չուրջը կհամատեղվենք, ստեղ սա մի բացի այն բանից, որ եվրոպական բանի սիրավեպերի հիմքնա, բացի նրանից, որ արկածային գրականության հիմքնա, ամեն ինչ հաստա սա, հանրագիտարանը, բայց սա ցույց է տալի, հայ տղամարդու կերպար, որի խոսքը խոսքա, ոչ ոք չի կարող իրան խոսքից շեղել, ասում է, ես խոսք եմ տվել, ոնց չկատարեմ, կասեմ կնիկ ես, բայց միևնույն ժամանակ նույնը կինն է, կինն է, իր խոսքը խոսքա, եւ որ մհերը գնում է Մասրա Թաքուի Իսմիլ Խաթունի մոտ, կինը ասում է, մերթա, այն ասում է, տերթամ, մերթա տերթամ, հիմա կինը ասում է, դե որ այդպես է, 40 տարի դու ինձ աղբեր ես, դու ինձ հեր ես, դու ինձ մարդ չես, իմ հետ անկողին չես մտ, ու վերջ, մհերը գնում է, կինը սև շորերով փակում է իր տունը, ու երբ որ վերադառնում է 7 տարի անց, իսկ Սասունը ժառանգ չունի, կառավարիչ չունի, բոլորը գալիս հավաքվում են, համոզում են կնոջը, թե խոսքիցը թե կանգնի, ասում է, չեմ կարող։ Կանացի ինքնասիրությունը վեր է։ Ինքնասիրությունը չի, սա հեռու նայելու ունակություն է, որովհետև ինքը գիտի, որ մարդը երբ որ գա, մասամբ արդեն եգիպտական կլինի իրենց ժառանգ, ու այդպես էլ եղավ, չէ, Դավիթին ինչի էին ասում, թլոշ Դավիթ, որտև առոգանությունը արդեն արաբական է, ասում բանը, կրակը թաթիկով բռնեց, հետո վառեց, հետո դրեց բերանը, տես թլոշ դառավ, ոչ, արաբական առոգանությունը, հետո թեմենի,
Արաբասմա։ Կամ ցալիս։ Հետո որ Դավիթը ծնվում է, ոչ մի ծծմոր կատ չի վերցնում։ Քերները ասում են, հերը որ այդեղ 7 տարի մնացել է, արի այդեղ ուղարկեն կտեղի կատ կխմի ու ճիշտ է։ Այսինքն այդ կինը, ջահել կինը հասկանում էր, որ ամուսնուն է, որ օտարության մեջ կթողնի, ինչ որ բան կխախտվի։ Այս մեր բանը խոպանչիները որ գնում են, մի բան խփոխվում է, չէ՞։ Ստեղ մի չտեսնված հետաքրքիր բաներ կան։ Օրինակ, տղամարդը, երբ որ թողնում է երկիրը, գնում է, եթե դեռ ամուսնացած չի, մոր ձեռքն է պագում, մոր ձեռը պագեց, կաց բարով ասեց, գնաց։ Երբ որ տեղ է հասնում հայկական թագավորություն որևէ, պագում է երկիրը, այսինքն երկուսն էլ մայր հողն է և մայրը, այդ երկու սրբությունները տղամարդը պագում է, էլ ոչ մի փչացածի ձեր պաչել բան չկա, ոնց որ Եվրոպայում, սրբություններին է ապավինում, հարաբերությունների մաքրությունը։ Եթե որպես կամերտոն դնենք, որ մենք այսպիսի հարաբերություններով ապրելու ենք, ի՞նչ կուսակցություն, ի՞նչ հեղաշրջում, ի՞նչ հեղափոխություն, մենք կապակինվենք հոգեպես և կապրենք ճիշտ, որովհետև ազգի երջանկությունը դրա մեջ է։ Ո՞տես ինչ են անում այդեղ, բոլորը ուզում են հայից սերմ ստանան, ոչ միայն հայից, հայի ձիուց, եվ որ հասնում ամահերը մսար Եգիպտոս, Իսմիլը ուզում աստանա իրանից զավակ գահակալ Եգիպտոսում, Քուրքիկ Ջալալիին էլ տալիս են, ասում են, տարեք թող իրանից ծնվեն ձիուկներ։ Խոսքը գնում է ոչ միայն պետությունների մրցակցության մասին, հա, Բաղդադ, Եգիպտոս, Բաղդադը դեռ իսլամական չի, Եգիպտոսը դեռ իսլամական չի, իրար անհաղորդ են, Հայաստանը դեռ քրիստոնեական չի, սակայն ասում են, երթվում են ինչպես, հացն ու գինին տեր կենդանին, այդ խոսքը հետո կրկնում է Քրիստոսը, ճաշակեցեք հացն այս իմ մարմինն է, խմեցեք գինին այս իմ արյունն է, այսինքն ինչ է նշանակում, որ այդ տիեզերական իմաստությունը, որը միայն հայերենում ունի երկու շերտ, և ֆիզիկական, և հոգևոր, կրկնեց Հիսուս Քրիստոսը, որովհետև հայը, որ գնացել է, մարդակերատես է, դրա համար է քարոզել հացը և գինին, որոնք կենսաբանորեն էլ փոխարինում են մսին և արյանը։ Հայ ուր գնացել է, հացի տեխնոլոգիան դարել է, իսկ հացի տեխնոլոգիան չես կարող փորձերով, էվոլյուցիայով ստանալ, ոնց պետք է ստանաս, ով կհասկանա, որ այդ սերմը թողեցիր հողի մեջ, այդ ծիլը դուս եկավ, չես պոկելու, խառականաչի հետ չես ուտելու, պետք է աճի, պետք է այդ սերմը առանձնացնես ծղոտից, այդ սերմը երգանքով մանրացնես, այդ փոշին ստանաս, ջրի հետ չխառնես, չխմես, սա ինքան բարդ տեխնոլոգիա է, որ մինչև հասնում այն բանին, որ մայան սարքեցիր, մյուս օրը սարքեցիր խմորը, գրնակ ունես, բարձ ունես, թոնիր ունես, աթար ունես, որ մեկը ասես, սա… Իվեր ուստ է այո, ուստի սա հանրագիտարանը, ու շատ գեղեցիկ գրված, ու սաստաբարբար մուղակի մարդ սիրահարվում է, որ կարդում է, իհարկե սկզբից դժվար է։ Իսկ թարգմանելու եք սա։
Ոչ, չի կարելի։ Չի կարելի, սա թարգմանել չի կարելի։ Սա հնարավոր չի սրբությամբ թարգմանել, որովհետև բարբարը չի թարգմանվում։ Սա ասում է բարբարը, որ մի բարբարի թարգմանես այն լեզվի, որը կիրառելու ես։ Դա հնարավոր բան չի։ Չի կարելի, դեզ օրինակ արաբները ժամանակին ասել են, Ղուրանը չի կարելի թարգմանել։ Ու ճիշտ են ասել։ Դրա շնորհիվ թուրքը, պարսիկը, ուզբեկը դառան արաբախոս և արաբերեն գրի ունակ մարդիկ։ Չի ամերիկան, որ չի կարելի թարգմանել։ Սա շատ գեղեցիկ բարբարը, շատ Դավիթը ռկավ, ճղայդացով ռկավ, ու այնքան բարեր կան, որ տեսնում ես, որ ուրիշ լեզուների մեջ եկել մնացել են։ Ես ինչու այդ հարցը տվեցի, որ օտար երկրացիներն էլ տեղյակ լինեն այս պատմության, այս կարդալու դրա։ Օտար երկրացիների, ոնց փափուկ ասեմ, կարծիքը մեզ պետք չէ, մեզ պետք է, որ մենք մերը իմանանք։ Եթե մենք մերը գիտենք, ոչ մի օտար երկրացի չի կարող ասել, որ մեր աչքի վերևը ունք կա։ Իսկ այսօր երեխաները հետաքրքրվում են ըստ ձեզ նման։ Գիտես ոնց, իհարկե դա կախված է մեզանից, ծնողից, տատիկից, դպրոցից, ծրագրում կա դավթի հատվածներ։ Բայց ես գնացի Վալդորֆյան դպրոց, երջանկություն էր, ես միջանցքում նստած էի, դասարանը բաց էր, երեխեքը ամբողջ գիրքը կարդում են, սովորում են։ Նախանցյալ տարի էր, կարծեմ, Չեխիայում, հայկական դպրոցում մի հրաշալի աղջիկ, Գայանե Մինասյանը, երբ որ նոր էր սկսվել այդ պանդեմիայի հիստերիան, որ դասարան չպետք է գային, երեխաները առցանց էին սովորում, ինքը առցանց բեմադրել էր, ու երեխաները կարդում էին Չեխիայում։ Այսինքն մեզնից շատ բան է կախված, ծնող, տատիկ, պապիկ, դպրոց, մեզնից են երեխեքը բան սովորում, մենք չտանք իրենք չեն վերցնի, երեխեն ինչ գիտի, սա ինչ է, ինքը արդեն փչացած է մուլտիկով, բանը սարսափների ֆիլմերով, կոմիքսներով, փչացրել ենք երեխեքին, հիմա որպեսի հետ բերենք աշխատանք է պետք։ Ես հիշում եմ, մեր ժամանակ չկար նման բան, գիրքներ, մենակ, խաղեր, այդպիսի բաներ չկար։ Դե 8-10 տարիներին լամպի լույսի տակ գիրք էին կարդում, բայց հիմա կա ամեն հնարավորություն, շեղված է ուշադրությունը։ Դե գիտես, հնարավորությունը իրադրականն էլ ունի, օրինակ, այն, որ են գիրքը կարողացանք մենք վերարտադրել, ժամանակակից տեխնիկական հնարավորությունների շնորհիվ էր։ Սկան էինք անում, ճիշտ է, շատ մեր Դավիթ Նացականյանը շատ տանջվեց, բայց արեց, եկանք մեր նպատակին, փառք Աստծո, շատ ուրախ եմ, շատ։ Իսկ արձագանքները շատ են ձեր գրքի հանդեպ կապված։ Դեռ նոր ենք տպել, դեռ ոչ բոլորն են ստացել, երբ որ բոլորը ստանան, պետք է դեռ կարդան։ Սրա կարդալը զոր բան է, ես օրինակ առաջարկում եմ, որ ովքեր կարող են, կամավոր գնան տներում կարդան։ Սա կարդալը առանձին մի հատ արվեստ էր, որովհետև այդ պատմական Հայաստանի այդ մեր կարդացողները, այդ պապիկները առանձին փեշակ էր, գալիս էին ձմեռը օդա, մեկի մոտ 2-3 օր կարդում էին, կարդում էին պրոտոկոլով, օրինակ, երբ որ ժողովրդին էին տալիս, բոլորը պետք է վեր կենային, բոլորը վեր էին կենում և ժողովրդին էին տալի, այն անձավորներին, որ մի Գերդաստանի մի ծունկը գնաց հանդերձյալ աշխարհ, մյուսը եկավ ասպարես, եթե այդպիսի կամավորներ գտնենք, շատ լավ է։ Ժան Էլոյանը մի հրաշալի դրվակ ունի,
Դավթի ու Մելիքի կռվի մասին։ Մի առանձին աղերծվածային բանա տեսարանա։ Եթե մեր դերասանները հիշեն, որ բացի սերիալներից էս էլ կա, ընդհանրապես իհարկե մարդու ազգին պետք է ուժեղ պետություն, որպեսի սա և տպվի, և քարոզվի, հիմա տպեցինք, բայց քարոզչությունը պետության ձեռն է, չէ։ Քանի ունեն կանալ, քանի ունեն ռադիոալիք, քանի ունեն օրաթերթ, թող գիրքը ինքնին դառնա հնչեղ, թող հիշեն, որ բացի Դավթից կար Սանասար և Իրազույգ Ախպեր Բաղդասարը, որոնք միջտեսնված ռեզոնանսի մեջ են իրար հետ, որոնք մատանի են փոխանակում, ասումա դժվար պահիս մատանին կխամրի ուշադիր եղի, որոնք աստղեր են ճանաչում, այր իրած, երբ որ Բաղդադից փախցնումա, ասումա գիշերը գնացեք դեպի հյուսիսային աստղով, ցերեկը հարցուփորձ անելով, բոլորը աստղագետ են այնտեղ, բոլորը գրագետ են, իրեր նամակ են գրում, նամակ են կարդում, վաղնջական բան է, մեր ֆիզիկոս աստղագետը Գրիգորը Բրուցյան հազարողոր մի հաշվարկեց 19700 տարվա գիրքը, մենք հազարամյակն էինք տոնում, հա, 1939 թվականին, շատ վաղնջական է, ցուցադրում է այն ժամանակվա մեծագույն գիտելիքը ազգի, անպիղծ հարաբերությունները, թե մարդկանց, թե տարբեր ազգերի, Բաղդադի խալիֆն ա ուզում, հայից զարմ ունենա, Մսրն ա ուզում, հայից զարմ ունենա, ու բոլորը խոսքի տեր են, բոլորը, Բաղդադի խալիֆը խոսք ա տալի Գագիկ թագավորին, թե աղջկան կտանեմ, բայց ինչպես ինքը ցանկացավ, առանձին սենեք կկառուցեմ, մի տարի առանձին կապրի, ոնց ասել ա անում ա, հետո երբ որ վեզերը խաբար ա տալի, դեր գիտես որ հղի ա, դահիճը գալիս ա, որ գլուխը կտա, այս աղջիկը ջահել աղջիկ ա, չէ, ամաչեցնում ա, ասում են, չի ձեր երկրը մտեց օրեն կա, որ երկուսի գլուխը կտրեն, չէ որ ես մեր եմ, մեջս երեխը կա, մյուս անգամ էլ, երբ որ երեխը կծնվում է, նորից դահիճը գալիս ա, ինչ է, ձեր երկրը մտեց օրեն կա, որ գլուխը կտրեք, որ այս երկու երեխեքը սովից մեռնեն, ու իրենք ընդունում են, ամաչում են, բայց ամաչում են այն աղջկանից, որը ի սկզբանե իր ընտրությունը արեց, տեսնելով, որ զորքը եկել ա Բաղդադի և կռիվ ա տալիս հայ ազգը իրանց դեմ, որպես ծովինարին չտան հարսության, հորը ասում ա, հայրիկ, իրենք շատ են, տղեքը կկոտորվեն, տանը կնիկ կմնա որբ, երեխեք կմնան որբ, ինչքան մարդ կոտորվեց, ես մենակ եմ, ինձ դուր ես գնամ, բոլորը անձնազոհ են, բոլորը վեհանձն են, բոլորը գրագետ են, բոլորը միշտ պատրաստ են ընկերություն անել, ում հետ ասես, բայերը ու Մսրա Մելիքը մատերը կտրում են, Արյունը խառնում են, ասում են, սրանից հետո մենք աղբեր ենք, կռվից հետո, տեսնում են, որ երկուսն էլ ջոջ իրար չեն կարողանում հաղթել, սարմանալի բաներ կան սրա մեջ, սարմանալի, ընթացքը շատ հետաքրքիրը, արկածային գրականությունը, բայց նաև հիմքը, մաքրամաքուր, զուլալ, մարդկային հարաբերություններ, տղեքը որ տեղ են գնում, մորը ասում են, շորերը ստավակ է դիր, հացմացը պատրաստ է, եթե դեր ամուսնացած չեն, երբ որ ամուսնացած են, կնոջն են ասում, տես դեպք չկա, որ տղամարդը ինքը իր շորերը պատրաստի կամ հացը պատրաստի,
հարաբերությունները իդեալական են եւ բաժանված են։ Այս կնոջ անելիք բանն է, այս տղամարդու անելիք բանն է։ Հենց որ խառնվում է մահալինում։ Իր աղջկա բանից, դաշույնից մահացավ։ Ավետարանի պես բանա պետք է կարդանք։ Սա կարդալով ոնց որ կկրթվենք մենք իհարկե մեր սերունդը եւ այս նորությունները, նորարարությունները, որ կան, ինձ թվում է մեր միջից դուրս կգան, ձևական կողմերը շատ կան, է։ Գիտես ինչ, ինչ որ կա, բերված է սխալ կողմից։ Սխալ կողմից, որոնք արմատ չունեն, ակունք չունեն, սրբություն չունեն արդեն։ Տգիտությունը վատ բան է, տգիտությունը բերում է մեծ սխալների, ողբերգական սխալների։ Հիմա այս ջութազնավեպում բոլորը գրագետին իրեր նամակ են գրում։ Ընդ որում ոչ միայն հայերը, Մասրա Մելիք ճիշտ է, ինքը կիսով չափ հայը, հա, փոքր Մասրա Մելիքը նամակ է գրում, թղթիկ մը գրում։ Վերջերս ռուս ուղղափառ եկեղեցու վարդապետը հայտարարություն արեց ալբանական ծագման մասին, եղել Կովկասյան ալբանական ինչ-որ հարաբերությունների մասին։ Ինչ կարծիք։ Հազար ներեղություն, բայց ամեն շանվորդու ասացին մենք ինչի ենք ականջ դնում։ Ինքը ով է։ Ինքը Բաքվի կերակրած, Վատիկանի փչացրած լակոտա, վարդապետա, գրողուցավը։ Ընդհանրապես ռուս ուղղափառ եկեղեցին իմ կարծիքով թուլացել է։ Ինքան է թուլացրել իր կեցվածքը, որ կան նորից նույնիսկ երիցներ, որ մեծ լսարան ունեն, շատ լավ քարոզիչներ են, բայց դուրս են գալին լսարանի մոտ խաչով, որի վրա խաչված Հիսուսն է։ Ինչ իրավունք ունեն։ Դա ուղղափառ եկեղեցուն հատուկ չի։ Խաչված Հիսուսը Վատիկանի երջանկությունն է, որ ցույց տա, որ չարչարանքը Քրիստոսի, ոչ թե գործը, ոչ թե խոսքը։ Եկեղեցին, երբ թուլանում է, արդեն սկսվում են սարսափելի աղանդների ստեղծումը, բարձա եկեղեցու մեղքը չի, որ ստեղծվում են, կա ստեղծող, ոնց որ քաղաքականության մեջ, սորը ստենց էլ հոգևոր կյանքում դա Վատիկանի ֆոկուսներն են, Վատիկանը, որ օր ու գիշեր մտածում է ոնց անի, որ եկեղեցին դառնա հուդազուների երկիր, եկեղեցի, արդեն Հռոմի պապը ասում է, բա ես օրվա կեսը հուդազուների համար եմ աղոթում, կեսը քրիստոնյաների համար, առաջի քրիստոնյաները հուդազուների, այդպես ապուշություններ ա դուս տալի, որ ասում ես լավ մեծ մարդ ես, չես ամաչում, դու այդքան սուտ ես խոսում։ Վատիկանը միշտ եղել ա մեր թշնամին, միշտ, ճիշտ ա, ունեցել ենք մենք հրաշալի հայորդիներ, որոնք այդտեղ ծառայել են, եղել են կարդինալներ, սուրբ հայրեր, բայց դա հատվածային է, կաթողիկ եկեղեցին ստեղծեցին, չէ, հայ կաթողիկ եկեղեցին, որը մնաց հայ կաթողիկ եկեղեցին, մեր Մխիթարյանի, մեր եղբայրները, բայց հիմնականում Վատիկանը բանի հոգևոր կյանքի պենտագոնը, իրանք ուզում են մեր վերջը տեսնեն։ Եվ վերջերս մեր վեհապար հայրապետը, երբ մեկնեց Վատիկան, որպեսի խնդրեր, որ միջամտի մեր պատանդների համար, Վատիկանը ինչ դեմ տվեց, ասեց, թե լավ, մենք կօգնենք, բայց դուք էլ այդեղ բան, պետք է բացենք Հայաստանում Վատիկանի ներկայացություն, հա, բարև ձեզ, Սորոսի գրասենյակ, հոգևոր կյանք։
իրանք որ իրանք ստախոս են, խափեբայ են, սատանայապաշտ են, հարց չկա, բայց մենք պետք է համախմբվենք մեր եկեղեցու շուրջ, որովհետև սրապես սուրբ բան հայ մեր եկեղեցին, ինչ ադրբեջանցի ուղափառը, էդ ով էր, դրա քիթը տես, ականջները տես, ինքը ինչ ռուս, ինչ բան, սարկած բանը, խոբիտը, չեմ ասում լուրջ չընդունենք, բայց միևնույն ժամանակ դրա վրա չսևեռվենք, ապուշությունա դուս ատվե հերնել անիծած կներես, ապուշությունը կարող է հետևանք ունենալ, դե մենք էլ պետք է մեր գործը անենք, ոչ թե իրա հետ կռիվանենք, ինքը ով է, ինքը ոչնչություն է, իրա հետ պետք չի կռիվանել, մենք մեր գործը անենք, մենք մեր գործը անենք, որ երևա, որնա ճիշտը, որնա սուտը, ինքը ով է, որ հետը կռիվանենք, ինքը ոչ մի բան է, ինքը նավթով, խավիարով տրզած ապուշ է, եվ այս սասնա գերդաստանի պատմություն արդեն մեզ կվոքի շնչի, որ… Դե պտի կարթանք իմանանք էլի ծավտանում, այս անգրագիտությունն էլ սահման ունի, չէ, Մարկես են կարթում, Կուրոսովա են կարթում, հես… Այդ ձևական պահը հենց դա նկատի ունի, որ ավելի շատ արտասահմանյան, ավելի շատ դրսից բերվածն ենք մենք ընկալում, քան մերը, ֆիլմերն էլ մերը քիչ են նայում, ես չեմ ասում նոր սերիալներ, ուր է մերը, հին են, լավ հայկական, չէ, նու լավ, ինչքան կարելի է ֆիլմ, հին ֆիլմ նայել, ինչքան կարելի է, որովհետև եթե դու ունես պետականություն, դու ունես կինոստուդիա, դա չկարծես կապված չի իրար հետ, դա պետականության պարտադիր բաղադրիչ է, եվ որ հայ ֆիլմ կինոստուդիան ջախջախեցին իր հսկայական ֆոնդով, հա, այդեղ հագուստների ցեխը, բանի իրերի ցեխը եւ այլն, հս կադրային ջախջախում եղավ, նյութական ջախջախում եղավ, դու կարծում ես դա ուղղակի իրանց ագահություններ մտնողների, ոչ, մեզ զրկեցին պետականությունից այդ ժամանակ, ու համընկավ, չէ, հա, չունենք պետականություն, ես որ մենք ձև ենք տալիս, հա, դրոշա, գիմնա եւ այլն, ոչ դրոշնա մերը, ոչ գիմնա մերը, ոչ էլ գերբը, որտեղ մանիկյուրը արած եւ արծվի եւ արյուծի ճանքը, զենքը չկա, ինչ են այդտեղ պապազը մարդիկին, բոլորը կապակցված է իրար հետ, եւ եթե մենք չունենանք, մինչև քանի դեռ չունենք կինոստուդիա, իմացիր, որ պետականություն չունենք, ուրեմն դրա հետևանքը ինչա, երեխաները պատմության դասագիրքը կբացեն, կտեսնեն, վայ, վիկիպեդիայի տեքստն է, վիկիպեդիայից տեքստ են տպում երեխեքի դասագրքում, 12-րդ դասարանի պատմության դասագիրքը այս իրավունք թերթի հաստություն է ունի, դու հասկանում ես ինչ են անում, այսինքն ընդհանրապես պատմական հիշողությունը երեխեքի, ջնջեն իրանք վաղ ասեն կարող ես յակուտ եմ, հա, յակուտները լավ ժողովուրդ են, բայց իրանք թող իրանցը իմանան, մենք էլ իրանցը, մերը, մինչդեռ բանը, Հայաստան յակուտեր են, նշանակում է աստվածների երկիր, մենք մերը պետք է իմանանք, տեսեք, որ մի ռեժիսոր գտվի, որ նկատի և նկարահանի սասնա այս ջոչաստան հիման վրա, ինչքան հիացմունքով, ինչքան լավ կնայեն ֆիլմը… Նու բանը Ռոբերտ Սահակյանցի որդիները մուլտֆիլմը արեցին… Միանք արժանի ծավակն են հայրենց որդիները… Այո, այո, մի հատվածը արեցին, հիմա… դիմանկարները որքանով էին հայկական, որքանով հայկական չին, վերջը շատ հարցեր կան, բայց շատերը պետք է սարքեն, բայց պետի ունենաս ռեսուրս, չէ, դա պետությունը պետք է ֆինանսավորի, չեն գնեն գնան չոքերը, ես իմ որ գրզոների… Մենք մեծահարուստներ էլ ունենք, որ կարող են ֆինանսավորի… Այո, մեծահարուստը
ինքը իր ախելքով չի հարստացել, իրան ժամանակին նշանակել են հարուստ, իրան նշանակել են, ասեն, գրզո, դու կլինես մեր քյոխվեն, կամ, չգիտեմ, մեր մյուսները, հա, եթե ախելքով մարդ ֆորդի պես, հա, հարստանում է, այդ ուրիշ բան, բայց իրանք ախելքով չեն, ինքը գողությունով արյան մեջ այսքան ձեռքերը թաթախելով են հարստացել, ու գնաս իրան ասես, օ, ազգային արժեքներ, ջոջանց տուն, հա, ինքը ուզում է օր առաջ մարդկանց հիշողությունը ջնջվի, որ չհիշեն, ինքը ոնց է դառել մեծահարուստ, կառավարության անդամ և այլն, և այլն, իրանք երազում են, երբ որ իրանք գնում են քնելու, ասում են, Տեր Աստված, այս գիշեր թող բոլոր հայերի հիշողությունը ջնջվի, բայց ուղղակի Տեր Աստված իրանց նայում, ասում է, ես եթե քո ցանկությունները կատարեմ, ուրեմն ես ու Սատանան պետք է մեր տեղերով փոխենք։ Տեր Աստված չարի ցանկությունը բնական է, չի կատարում, չի կատարի, փորձություն տալիս է, որ հասկանանք, բայց ցանկություն չարի երբեք չի կատարի, փորձությունների մեջ բոլորս ենք անցնում, դա պետք է, դասը բոլորիս կյանքում, իմիջալուց չկա հայկական հայի մեջ սերունդ, որի կյանքի ընթացքում իրեք մեծ փորձություն չլինի, չկա, հաշվել եմ պապերիս վրա, ծնողներիս վրա, իմ վրա, արդեն աղջկաս վրա, այդպես է, և դրանից մենք երկաթը ինչպես են կոպում, հրով, ջրով, հա, դառնում է պողպատ, մենք էլ այդ պողպատն ենք։ Եվ վերջում ինչ կմաղթեք նրանց, ովքեր դիտում են։ Բոլորիդ բախտում եմ սեր, իրար հանդեպ, սեր, գիտելիք, միաբանություն, բոլոր հարցերի շուրջ, որ ամեն մեկը իրանը անի, իրա հնարավորությունից դուրս էլ մի քիչ անի, ու ես միշտ շատ եմ սիրում կրկնել նույն ասացվածքը մեր սուրբ հայրերի, մի անիցի խավարը ճրագվառ է, որ ամեն մեկս ճրագվառ ենք, ինքան լուսավոր կլինի մեր աշխարը, մեր կյանքը, բոլորիդ երջանկություն։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Ապրեք, շատ ապրեք։ Մեր հյուրներ գրող հրապարակող Խոսելով Գրզոյի։